Այս միացնում անհասկանալի ծագման հոտ է տարածվել, որը խուճապ է առաջացրել բնակիչների շրջանում։ Այս մասին Facebook-յան գրառման հայտարարում է Էջ միացնի քաղաքապետ Դիանա Գասպարյանը, կոչանելով խուճապի չմատնվել, քանի որ ըստ մասնակից քիմիկոսների վտանգավոր գազեր կամ այլ նյութեր մթնոլորտում առկա չեն։ Այս պահին քաղաքում հատկապես դրա որոշ հատվածներում տարածվել է անհրաապուր եւ առաջին հայացքից քիմիական ծագում կամ բնույթի ունեցող բույր, որը խուճապ է առաջացրել բնակիչների շրջանում։ Ցանկանում եմ տեղեկացնել, որ պատճառը պարզելու նպատակով անմիջապես կապ եմ հաստատել իրավասում արմիների հետ եւ պարզել, որ համաձայն մինչեւ այս կատարված ուսումնասիրությունների տարօրինակ բույրի աղբյուրը Էջ միածնի տարածում չի գտնվում։ Ըստ նախնական վարկածի հոտը քամին բերում է Մասիսի քաղաքի շրջակայքից, քաղաքում որևէ վթար տեղի չի ունեցել։ Ավելին, Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության մասնագետ քիմիկոսները արդեն ստուգել են օդում վտանգավոր քիմիական էլեմենտների առկայությունը եւ պարզել, որ կյանքի կամ առողջության համար վտանգավոր գազեր կամ այլ նյութեր մթնոլորտում առկա չեն։ Այնպես որ, սիրելի քաղաքացիներ, անհանգստանալու եւ առավել եւս խոճապի մատնվելու կարիք չկա։ Ամեն ինչ գտնվում է վերահսկողության ներքո եւ բոլորիս հուզող այդ բույրը շուտով կանհետանա, գրել է Դիանա Գասպարյանը։ Հայաստանի հետ բանակցային գործընթացի ձևաչափը մնում է անփոփոխ, բանակցություններում շարժ կա։ Այս մասին պատասխանելով 10-ի հարցին հայտարարել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։ Բանակցային գործընթացը պետք է ուղեկցվի հումանիտար ակցիաներով։ Կարևոր է այն, որ բանակցությունների ձևաչափը անփոփոխ է մնացել։ Բանակցությունները վարվում են Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, ինչպես որ եղել է շատ տարիներ, ասել են նախագահ Ալիևը։ Բանակցային գործընթացին նոր ազդակ է տրվել, մենք շատ դրականորեն ենք գնահատել ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահ գահների մարտի 9-ի հայտարարությունը, որում ասվում է, որ բանակցային գործընթացի փոփոխություն կարելի է լինել միայն երկու կողմերի համաձայնությամբ։ Նրա խոսքով Բաքուն դրա համար իր համաձայնությունը չի տվել։ Ալիևը նշել է նաև, որ հավանաբար մոտ ժամանակներում երկու երկրների ագնախարարները կհանդիպեն բանակցային գործընթացը շարունակելու համար։ Ըստ Ադրբեջանի նախագահի, բանակցությունները ընթացել են կառուցողական մթնոլորտում եւ իրենք դրանք դրական են գնահատում։ Մեծ աղմուկանաց Փյունիկ հիմնադրամը, որի համահիմնադիրն ու տնօրենը նախկին նախագահ Սերժ Սարգսյանի եղբայրն է, Յովա Սարգսյանը, ներկայացրել է 2018 թվականի տարեկան հաշվետվությունը։ Եվ ահա ժողովուրդ օրաթերթը պարզեց, որ հաշվետվության վերջում հիմնադրամի տնօրենի ստորագրության փոխարեն գրիչով ձեռագրով գրված է Լևոն Սարգսյան։ Իսկ ահա փաստաթղթերում առկա կնիքի վրա անհայտ անձի ստորագրությունը։ Հիմնադրամից հաստատեցին, որ ստորագրությունը Լևոն Սարգսյանին չէ, թե կոնկրետ ով է ստորագրել, հիմնադրամից չհայտնեցին։ Միայն ասացին, որ հիմնադրամի բոլոր փաստաթղթերն արգրաված են ազգային անվտանգության ծառայության կողմից, և ֆինանսների նախարարությունը համապատասխան ուսումնասիրություններ է կատարում։ Պարզապես իր փոխարեն ուրիշ մեկը ստորագրել է իր անվան դիմացել գիծ է քաշել, որպեսզի հաշվետվությունը հրապարակվի, քանի որ օրենքը տուգանք է նախատեսում սահմանված ժամկետում հաշվետվությունը չներկայացնելու համար։ Պարզաբանեցին հիմնադրամից։ Հիշեցնենք, որ Լևոն Սարգսյանը մեղադրվում է ապօրինի հարստացման համար, ու նրա նկատմամբ հայտարարված է հետախուզում։